Բարեք ձենել են խնդրում, հետո կախասարակությունից կսկսենք, ագին կալել հարցիվ։ Բաղախանի ծավալուն և ինվորմացիվ զայկությի համար, դուք նշեցիք, որ խապանման, կալանքը որպես խապանման միջոց որոշ դեպքերում չի ընտրվում և ենթադրություն արեցիք, որ կարող են կատարվել կրկնակի հանցագործություններ և եզրակացրեցիք, որ այդ իսկ պատճառով հանցագործությունների թիվը աճել է։ Խնդրեմ ասեք, կա նման վիճակագրություն, երբ կալանքը որպես խափանման միջոց չի ընտրվել, որի դեպքով, որի հիմքով կատարվել է կրկնակի հանցագործություն, եթե կա ներկայացրեք, որտեվ նման տրամաբանական շղթա կառուցելը այնքան էլ ճիշտ չի ենթադրության հիման վրա, և ձեր ներկայացած վիճակագրական տվյալներից իշքայս հաստրեցի արձանագրել հանցագործության բոլոր տեսակների աճը արձանագրվել և սպանությունների և թմրամիջոցների ապօրինի շրջանառության և կողոպուտների և այլն։ Արդյոք դրանք այն դեպքերն են, որոնք արձանագրվել են և որոնց հիման վրա քրեական վարույթ է հարուցվել, թե դրանք բացահայտումների դեպքերն են, որտեվ ձեր ներկայացրածից առնվազն ինձ համար այդ դետալը անհասկանալի էր։ Եթե դրանք այն դեպքերն են, որ արձանագրվել են և քրեական վարույթ են հարուցվել, սա կարծում խոսում է ներքին գործերի նախարարության աշխատանքների, կանխարգելիչ աշխատանքների նաև արդյունավետության անկման մասին։ Այս երկու տվյալները խնդրում ներկայացրեք։ Շնորհակալություն։ Իմ կողմից ելույթի ժամանակ հնչեցրած բոլոր թվերը ընդհանուր գրանցված թվերի մասին է։ Եվ ես նաև հնչեցրեցի բացահայտման տոկոսների մասին, այսինքն եթե ունենք 100 դեպք, 90 քանիսը բացահայտված է, ուրեմն այդ թվերը ես միանշանակ ճիշտ վիճակագրական տվյալները, որը վերցված է մեր ինֆորմացիոն կենտրոնից։ Եվ ձեր առաջի հարցի հետ կապված, ցավալի է, բայց ունենք նման փաստեր, և ես կարամ չեմ ուզում շատ մանրանամ դրա հետ կապված, բայց կարամ մի օրինակ բերեմ, որ մոտ 1-2 ամիս առաջ մենք Զվարթոց օդանավակայանում բռնեցինք մեկին զենքով և կրիստալով, որը գտնում էր տնային կալանքի տակ, և մեր բերեցինք էլի իրեն, մենք հայտնաբերեցինք զենք և թմրամնյութ, և բերեցին էլի դատարանը կալանք չտվեց։